Բարև ձեզ, պարոն Նիկոյան։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը եւ հայելու առաջ եք։ Մենք ունենք ավանդույթ, մի սկսում ենք գլխավորից։ Գլխավորը որոշում է իմ հյուրը։ Որն է ձեզ այսօրվա գլխավոր հարցը, որ այս բոլորիս մտահոգում է։ Այսօրվա գլխավոր հարցը Հայաստանի Հանրապետության համար, հայ ժողովրդի համար, դա Եվրասիական տնտեսական միությանը անդամագրվելու շատ կարևոր եւ պատմական խնդիրն է, որ այսօր եւ ոչ միայն այսօր, այս վերջի տարին, վերջի ամիսներին առավել եւս քննարկման եւ հասարակական քաղաքական դաշտի եւ մտավորականության եւ բոլորի քննարկման թեման է։ Դուք հանրապետական կուսակցության մարմնի անդամ եք, միշտ հանրության ուշադրության կենտրոնում է, հիշում եք մեկ տարի առաջ էր կարծեմ նախագահն էր, թե վարչապետը, զարմացան, թե ինչու է այսպիսի մեծ հետաքրքրություն ամեն անգամ լրատվամիջոցները այդտեղ ուշիշով հետևում են։ Իրականում կանցնեի ժամանակաշրջան, ես կարծում եմ դեռ դրան մեկ անդրադառնակ, իմի կբերեք, ինչ էր տեղի ունենում, ինչ քննարկումներ են, ինչ հարցեր էր որոշվում, ինչ է այնքանով ինչքանով որ կարող եք հիմա մեզ ներկայացնել, պարզ է դա, ներքին խոհանոցն է, ուր մարմինն է, շատ բաներ մնում է ներսում, իրականում ինչ է տեղի ունենում, ինչ մթնոլորտ է, ինչ համակարգ է ձևավորվել, ինչ իրավիճակ է։ Այդ հետաքրքրությունը ճիշտ ասած մի բա մենք էլ փաստեցինք, որ հետաքրքրություն կա եւ լրատվամիջոցների եւ հասարակության կողմից, որտեւ դրանից հետո հաջորդ օրը մամուլը փորձում է ինչ-որ տեղեկություններ ստանալ, փորձ է քննարկման, առարկա դարձնել, փորձում է ինֆորմացիա որոշակի զետեղել, եւ դա հասկանալի է, որովհետեւ ըստ էության դա կառավարող կուսակցության ղեկավար մարմնի խորտինիսն է եւ այնտեղ է քննարկվում ոչ միայն ասենք կուսակցության, որտեղ այնտեղ նստած մարդիկ ըստ էության պետության մեջ կարևոր դերակատարում ունեցող անձինք են, եւ այս խնդիրները քննարկվում է այնտեղ, եւ ինչու՞ չնաեւ ընդունվում է որոշումներ, եւ հետաքրքրությունը կախված է դրանից, ստեղծված է լավագույն հնարավորություն, որբիսի յուրաքանչյուրը արտահայտի իր տեսակետները, առավել եւս ոչ թե ստեղծված է այդ հնարավորությունը, որ դու կարող ես տեսակետ արտահայտել, այլ ասես ստեղծված է պայմաններ, որ դու չասեմ պարտավոր ես տեսակետ արտահայտելու, ուղղակիորեն քեզ խոսք է տրվում, որ դու եթե տեսակետներ ունես կամ առաջարկներ ունես կամ օրակարգ ձևավորելու խնդիր ունես, որ ուզում ես հարցը դնել քննարկման, ուղղակիորեն առաջարկում ունեք հարցեր, առաջարկներ, այսինքն տրվում է բոլոր հնարավորությունը, խրախուսվում է, որ յուրաքանչյուրը այն ինչ ցանկանում է, այն ինչ գտնում է կարևոր, կարևորում է եւ գտնում է մեր պետության համար, կառավարության համար, իշխանության համար ընդհանրապես, մեր հասարակության համար կարևոր հարցերը ինքը ներկայացնի, եւ ամենակարևորը ասեմ, կարծում եմ բոլորն են համակարծիքի հետ, ով որ մեր լիդերի հետ շփվել է, ինքը ունի բնավորության մի շատ կարևոր գիծ, համբերատարությամբ կարող է երկար լսել դիմացինին եւ տալիս է հնարավորություն, որպեսզի նա իր մտքերը ամբողջովին բանավեճ էր տեղի ունենում են, օրինակ է պատկերացնում եք լիդերի հետ, վարչապետի հետ, մյուսի հետ, բանը թեժ բանավեճ երբևէ ԳՄ-նիստ ներսում տեղ ունեցել է, թե չէ, թե ներկայացվում է փաստ իրողություն, ինչպես որ հանրությունն ընկալում է, պարոն Նիկոյան, որ որոշումը վերևում կայացվում է, ձեզ ներկայացում է, դուք էլ համերաշխաբար կարող եք ինչ-որ ձեր կարծիքը հայտնել, թե չէ, բայց միևնույն է, անբնականելի այդ որոշումը, ձեզ մատուցում է, եւ դուք էլ վերջնահաշվով ասում եք, դե գիտեք, եթե պետք է սա լինի մարսպետ, նա լինի, չգիտեմ, ես միջ, այո, հիմա մենք արդեն սկսում ենք բոլորս ասել, որ հրաշալի որոշում է։ Ոչ, բոլոր հարցերը, որ այնտեղ քննարկման առարկա է, որովհետեւ հարցեր կան, որ ենթադրենք պետական որևէ մարմինի որոշման խնդիրը, եւ ինքը լուծում է այդ խնդիրը, եւ պետության մեջ կան բազմաթիվ հարցեր, որ բոլորը չէ որ կարող ես այնտեղ քննարկել եւ փորձել բոլորին անդրադարձ կատարել, բայց ուզում եմ ասել, հարցերին մոտեցումը մեծապես կախված է մասնակիցներից, թե յուրաքանչյուրը որն է կարևորում եւ որն է դարձնում օրակարգային խնդիր, ազատ ենք մենք, ազատ ենք եւ տրված է այդ հնարավորությունը մեզ, որ որևէ հարց հասարակության մեջ եղած հարց, հասարակությանը ուզում է եւ մենք շփվում ենք, լսում ենք եւ կարող այնտեղ մենք կարող ենք բարձրացնել, դրա հնարավորությունն ունենք եւ դա անում ենք։ Օրինակ, հասարակությանը հաստատ ուզում էր, որ 1-2 անձինք, որոնք ժամանակին եղել էին կառավարության մեջ եւ ունեին կաշառակերի մեծ համբավ եւ նորից եկան պաշտոնի, օրինակ մարսպետ, որի համբավը էլի հասել է չգիտեմ ինչ, եւ հասարակությունը հաստատ ներքին ընդվզում կար, ինձ հետաքրքիր է ԳՄ-նիստում եղած այդ
մարդկանցից որևէ մեկը բարձրաձայնեց, ասեց, ընկեր լիդեր կամ այն մյուսին, որ մենք գնում ենք այնպիսի որոշման, որ դեմ է հասարակությունը այդ որոշմանը, թե ներկայացեց, որտեվ ես դրանից հետո հիշում եմ բոլոր քննարկումները եւ հանրապետականների ելույթները, հաջորդ օր առավոտյան ասեցին, ինչ է պատահել, լավ պաշտոնյայինը, լավ է աշխատել, այսպես է, որ կարծես թե ոչինչ տեղի չի ունեցել։ Դա մի խիստ կասկածում եմ, որ ներսում նման կարգի բարձրացնեն։ Այդ այդպիսի քննարկում ուղղակիորեն այդ հարցի կապակցությամբ չի եղել։ Եթե ոչ այդ նմանատիպ բաներ, նմանատիպ հանրությունը դեմ է։ Տեսեք ինչպես, օրինակ, մինչև ընդդիմությունը կներկայացներ արագա չափերի խնդիրը, բողոք կամ դժգոհություն, կամ կարմիր գծերի խնդիրը, ես ասեմ երկու անգամ մենք այդ հարցը քննարկման առարկայինք դարձնել, եւ մինչև ընդդիմությունը դա կառաջարկեր 12 կետերից մեկը, դեռևս նախորդ կառավարության ժամանակ ստեղծվել էր աշխատանքային խումբ, որ պետք է քննարկեր այդ խնդիրներ եւ լուծումներ առաջարկել։ Այսինքն հասարակության մեջ կար այդ խնդիրը, այդ խնդիրը մենք բարձրացրել ենք այնտեղ եւ դարձել ենք քննարկման, ոչ միշտ, ինչպես դուք եք ասում, միշտ չէ, որ քննարկումները լինում են այնպես, որ որևէ մեկը մի բան առաջարկում, մնացած բոլորը ասենք համաձայնվում են, ժպտալով լինում են նաև քննարկումներ, որոնք ոչ այնքան հաճելի շեշտադրումներ են լինում, լինում են նաև այդպիսի, բայց իհարկե անկեղծորեն պետք է ասենք, վերջովերջո մեր կուսակցության ղեկավարը հանրապետության նախագահն է, իհարկե այդ գործոնը կա։ Բայց այդ կարևոր տեղերում, ասենք, որոշում է կառավարության ղեկավար փոխել կառավարության անդամները, գիտենք, որ ինքը նախագահը շատ համբերատար է, որոշում արագ որոշումներ չի կայացնում, այդ փուլում ձեզ հետ քննարկվում է, թե միևնույն այդ տարած ժամանակաշրջանն էլ, որ անցնում է, ժամանակն էլ անցնում է, վերջում միայն ձեզ ներկայացնում է փաստը, որ այսինչ է կլինի, օրինակ դուք գիտեք կարևոր տեղերում ով է լինել, թե վերջում ձեզ տեսեք ինչ եմ ասում, եւ կառավարության հրաժարականի հետ կապված, եւ նոր վարչապետ նշանակման հետ կապված հարցերը հանրապետության նախագահը յուրաքանչյուրիս հետ առանձնազրույց է ունեցել։ Համակարծիք եք դուք այն ինչ որ նշանակում է, անկախ նրանից հասարակությունը դրա դեմ ընդվզեց, անհասկանալի է հասարակության համար, ինչու ոչ նաև ինչ որ մարդիկ ասում են, որ դրանով պայմանավորված նաև հրաժարական տվեցին, որտեղ համաձայն չէին դրա հետ։ Այսինքն մեծ հաշվով որ խոսքի մասին է, դուք ինչի մասին եք ասում։ Օրինակ փոխվարչապետի հրաժարականը պայմանավորում են ինչ որ մարզպետի նշանակման հետ, գուցե դա ընդհանրեն ինֆորմացիա էր, որ ինֆորմացիա էր, բայց այսպեսի բան է։ Եթե փոխվարչապետը, որը երկար տարիներ նույն կառավարության ազմում եւ նույն Սուրիկ Խաչատրյանի հետ երկար տարիներ աշխատել եւ հանգարց ընդվզել է եւ դուրս եկել, ինչպես դուք եք ներկայացնում, ապա մամուլում նման ինֆորմացիա գնաց եւ կարծես թե չէ։ Ես մամուլ նկատի ունեմ, դուք ձեզ ասում եմ, այո։ Կարծում եմ ինքը նաեւ դա կարտահայտվի եւ կասեր, որտեւ նույն մարդը դիքե երկար երկար տարիներ նա որպես փոխվարչապետ ուղղակիորեն ղեկավարել է բոլոր մարզպետին, այդ թվում նաև Սուրեն Խաչատրյանին, եթե 6 տարի կարողացել է եւ աշխատել են հաշտ ու համերաշ, կարծում եմ դա խոչընդոտ չէ հետագա շարունակելու համար։ Մի դեպքերը կարող են խոչընդոտել։ Միգուցե կարող է։ Տեսեք ինչ ասում եմ։ Որպես չէ, որ լավ, ինձ հետաքրքիր է, հիմա դուք ազգային ժողովի падգամավորիք, ինչպես եք ձեզ գում ազգային ժողովի նախագահ լինելուց հետո, եւ մի տեսակ տպավորություն կա, այսպես եթե սխալ եմ, հա, խոսքս փոխեք, միայնակ գայլի տպավորություն, որ Նիկոյանը ընդհանուր առմամբ այս ողջ անցուդարձի մեջ շատ ակտիվ ինքը իրեն չի ներգրավում, չի տեսնում, կա այդպիսի բան, թե ուղղակի հասարակություն ուզում է ձեզ այդպիսին տեսնել, դուք տեսեք, ես ասեմ, ես շատ ակտիվ եմ ինձ պահում հանձնաժողովի քննարկումների ժամանակ, հանձնաժողովը դա պատգամավորի հիմնական աշխատանքի տեղն է, հիմնական աշխատանքի տեղն է, նախաձեռնությունները, շատ ակտիվ ելույթներ, քննարկումներ, իսկ հանձնաժողովն հաջող նիստերը կարող են տևել 2 ժամ, 3 ժամ եւ ավելին, բոլոր քվեարկություններին պատվախնդրի ձևով ես մասնակցում եմ եւ այլ եւ այլ։ Չի եղել մի հրավերք մամուլի կողմից, լինի դա հեռուստաընկերություն, թե տպագիր, թե էլեկտրոնային, որ ես չշփվեմ եւ մամուլով հանդես չգամ, ուղղակիորեն դալիճում, զու դալիճում ակտիվության պակաս, այո, թերևս կա։ Գիտեք, դժվար է բացատրել այդ դեպքում, հարցը պետք է տայիք ինձանից առաջ եղած ազգային ժողովի նախագահին, ինչու էր պասին, դրանից առաջին ես չեմ տեսել որևիցե դեպք, երբ ազգային ժողովի նախագահը շարունակում է լինել պատգամավոր եւ շատ հրապարակային դալիճում ակտիվ եղել։ Վերցնենք Թորոսյան Տիգրանի օրինակը, վերցնենք Հովիկ Աբրամյանի օրինակը,
Ես երեք դեպք եմ բերում, երևի դա ինչ-որ մի տրամաբանություն կա դրա մեջ։ Այսինքն հոգեբանական ինչ-որ պահ կա այդտեղ, դժվար է այնտեղից հետո իջնել եւ Չէ, բայց տեսեք, հոգեբանական պահ միգուցե, միգուցե այդպիսի պահ կա, եթե բոլորի մոտ այդպես է, միգուցե այդ հոգեբանական պահ կա, չեմ ուզում ասել, որ դա այդպես չի։ Բայց խնդիրն այն է, որ ընդդիմության եւ իշխանության պայքարի թատերաբեմ։ Բանավեճի տեղն է։ Ես որպես քաղաքական մեծամասնության ներկայացուցիչ ունեմ բազմաթիվ հարթակներ իմ տեսակետները արտահայտելու։ Մինչև այդ օրը հասնում է կարևոր հարթակ։ Ներողություն, ներողություն։ Տեսեք, ես ասեմ, մինչև այդ հարցը հասնում է եւ քննարկում է դալիճում, իմ տեսակետը բազմաթիվ քննարկումներում եւ ես այդ հարցի վրա ազդեցության բոլոր հնարավորությունները ունեմ։ Դալիճը արդեն դա ընդդիմության և կառավարության բանավեճի տեղ է։ Եվ այնտեղ պետք է զուտ հնչեն մասնագիտական տեսակետներ պարլամենտից և կառավարությունը հարցի ներգաստող կառավարությունից։ Այնտեղ իմ համար միշտ էլ եղել է անհասկանալի, որ հանձնաժողովի անդամը իր հանձնաժողովում քննարկված հարցին, որը ինքը կողմ է քվեարկել, ինքը ունեցել է բոլոր հնարավորությունը փոխել հենց այնտեղ, հանկարծ գալիս է մտնում է լիագումար դալիչ, մասնավորապես քաղաքական Այսինքն դուք ձեր արդեն այդպես հանձնաժողովներում արել եք, այլևս ընդդիմության եւ կառավարության բանավեճի հարթակ դառնում։ Այո, այո, դա ընդհանուր քաղաքագիտորեն այդպես է, անհասկանալի է, եթե հանկարծ գալիս է կառավարությունը, որի քաղաքական հենարանն ես դու, բերում է մի նախագիծ եւ դու սկսում ես այսպես ասած պարլամենտական տերմինով այդ նախագիծը քլնգել դալիճում, դա ընդունել է։ Կառավարություն եւ ազգային ժողով, թեկուզ նույն կուսակցության, հա, լիդերները նույն կուսակցությունից են, բայց այնուամենայնիվ շատ հարցեր կան հենց նույն բանավեճի համար, քննարկման հակասություններ կան, վերջնահաշվում, վերջնարդյունքում այո գալիս են համակարծիք են դառնում, որովհետեւ այսպես ասած մեկ նպատակ կա, մեկ գաղափար եւ մեկ գիծ։ Ձեզ մեղադրում էին նրանում, որ այն հակակշիռը, որ պետք է կառավարության հետ պայել Տիգրան Սարգսյանի կառավարության, դուք դա չեք անում, որովհետեւ ընկերներ էիք, բարեկամներ էիք, մեծ հաշվով համախոհներ էիք եւ այսպես ասած այն ինչ որ պահանջում էր գուցե ձեր լիդերը կամ կուսակցության կողմից չկարողացեք պայել։ Կար այդպիսի բան թե չէ։ Ես ասեմ, նախ բացարձակապես համաձայն չեմ այդ տեսակետի հետ, ասեմ հետեւյալը։ Երեկ խոսում եմ գործընկերներից մեկի հետ եւ ասացի, որ չի եղել մի դեպք իմ 12 տարվա պարլամենտական գործնեության ընթացքում, որ կառավարությունը եւ վարչապետը լինի ազգային ժողովի նիստերի դալիճում ու ես չլինեմ այնտեղ։ Ես կարող եմ քննարկման ժամանակ ռադիոյով լսել, բայց վարչապետը 12 տարվա այն պարլամենտական գործնությամբ, վարչապետ Անդրանիկ Մարկարյանն է, վարչապետ Սարգսյանն է, վարչապետ Տիգրան Սարգսյանն է, վարչապետ Հովիկ Աբրամյանը, այո, 4 վարչապետ ունեմ։ Չի եղել մի դեպք, երբ նա վարչապետը լինի դալիճում, ես չլինեմ դալիճում անկախ իմ կարգավիճակից։ Դա գիտեք, քաղաքագիտություն դա էթիկայի նորմ է, որովհետև քո ձևավորած կառավարությունն է, քո ձևավորած կառավարությունը, նրա հաջողությունից կախված է եւ մեր պետության, մեր ժողովրդի կենսամակարդակը եւ հաջողությունը, ինչպես նաեւ քո քաղաքական թիմի, նույնիսկ այդպես էլ ասեմ։ Հիշում եմ ինչ եմ ասել, երբ ազգային ժողովի նախագահ էի ես ընտրվում, ասել եմ, որ արեստական խոչընդոտներ կառավարության համար չեմ ստեղծի։ Քաղաքագիտորեն ես հանդեսանում եմ կառավարության քաղաքական հենարանը։ Ինչպես հիմա ազգային ժողովի նախագահ հանդիսանում է նույն քաղաքական մեծամասնության ներկայացուցիչը։ Խոչընդոտներ ի՞նչ բան է, բայց հարցերից առաջ չդնել, բանավեճ չունենալ, այսինքն պետք է լուրջ քննարկումներ լինեին։ Ուրեմն լուրջ քննարկումներ եղել են, լուրջ բանավեճեր եղել են, հարցեր են հետ հանվել օրակարգից, հարցեր են ընդհանուր առմամբ մերժվել, հարցեր են հետ են գնացել, հարցեր են, որ կասեցվել են, չեն քննարկվել, լրացուցիչ բավականին քննարկումներ եղել։ Ինչ-որ մտերմին հարաբերությունը չի խանգարել, որ ազգային ժողովի ինստիտուտը իր տեղում բացարձակապես չի խանգարել։ Ես կարծում եմ, որ կար ժամանակահատվածում իշխանական թևերի տարանջատման մեխանիզմը ամբողջությամբ գործել է։ Ես չէի ուզենա ուղղակիորեն, ուղղակիորեն տեսեք ինչ եմ ասում։ Խնդիրը վերաբերում էր նրան, երբ ազգային ժողովի վերջի ամիսներին միշտ էլ պարլամենտը ունենում է խնդիրներ,
եւ կարգապահության իմաստով, եւ ակտիվության իմաստով, եւ այնտեղ գումարվում է քաղաքական վեկտորը արդեն։ Յուրաքանչյուր հարցի քննարկման ժամանակ ոչ մեկը արդեն չէր խոսում հարցից։ Այսինքն յուրաքանչյուր նախընտրական, նախընտրական քարոզարշավեր իրականացնում։ Ես չեմ ասում ված ժամանակ էր ժառանգություն ասել, հասել էր հենց այդ ժամանակը։ Ես չէի ուզենա ձեզ վիրավորել, բայց պարոն Նիկոյան, բայց ոնց ուզում եք։ Չէ, շատ նեղ մի մակարդակ է, երբ որ հանրապետական կադրեր էր, հա, որոնում տեսեք հիմա Գալուս Սահակյանին նշանակեցին հետո այնտեղ, այնպեսի տպավորություն էր, որ հանրապետական ընդհանուր առմամբ ներքում կադրային խնդիր ունի։ Երկար ժամանակ չէր կարողանում կողմնորոշել եւ այնպես չի, որ հանրապետականի ներսում կամ դրսում հիացած են այն որոշումներով, որ վերջին ժամանակաշրջանում ինչ որ նշանակում է այստեղ կամ այնտեղ, հենց նույն ազգային ժողովում, հենց այդ խմբակցությունում ինչու այս անգամ էլ ինչով դուք չեիք գոհացրել, որտեղ էիք թերացել, ձեր ավելորդ պատրաստակամություններ կառավարության Տիգրան Սարգսյանի հետ աշխատելու դա էր, թե ինչն էր, որ չէր գոհացրել, որ նորից ձեզ չխնդրեցին, չհամոզեցին, չվերեցին այն տեղում, որ… Լավ, Անժելա, հասկացա, որ դուք շատ եք ուզում խորանալ, այսպես անձի, անձնական… Չէ, ես հարց պատասխանում եք ու անցնում ենք այլ հարցերին։ Հանրապետական մարդկային տեսակ ունի իր պահանջարկի ժամանակը, պահանջարկի ժամանակը, վստահեցնում եմ ձեզ, ես անկեղծ ասած երբեք էլ չէի մտածում, չէի էլ ակնկալում, մտքովս չէր էլ անցնում, որ կարող է ինձ առաջարկեն, եւ որևիցե շարժ կամ որևիցե նախաձեռնություն, տեսեք, ես չեմ ցուցաբերել այդ կապակցությամբ, դու զգացել եք մամուլով կամ բանով, որ ցես ինչ է, նշանակում ես լավ հասկանում եմ, երբ է տվյալ մարդկային տեսակի պահանջի ժամանակ, ժամանակ առ ժամանակ ճեղք է տալիս, հիմա կասեք չէ նման բան չկա, մի քանի հա փաստակներ, օրինակ Կարեն Կարապետյանը էլի շատ կարևոր լուր դեմք հանրապետական կուսակցությունում մեծ հարցազրույցեր տվել եւ իր անհամաձայնություններ հայտնել, գոնե երկու օրենքի հետ կապված, որ այդ օրենքները չպիտի ընդունվեն, ինքը համաձայն չէ, գալիս է միայն շատ ակտիվ պատգամավոր էր, խմբակցության ղեկավար, գալիս է միայն քվեարկությունների, կարծեմ շատ կարճ ժամանակում էլ նում ազգային ժողովում եւ գնում է այնտեղ, գեներալ Սեյրան Սարոյանը էլի շատ կոնկրետ էր արտահայտել, էլի մի օրենքի հետ կապված, դե եկեք այսպես անենք թե ժողովրդին, բայց նման բաները կարծեմ ներքին բան կա, չէ, համաձայնություն պիտի լինի, էթիկայի նորմեր կա, որ չպետք է հրապարակվի, բացի դրանից երկու օրենք ԴՀԿ-ի մասին, անձնական տվյալների հրապարակման եւ վարչական տուգանքների օրենքների հետ խախտման հետ կապված այս օրենքները, գիտեք, որ էլի ոնց որ թե չանցա, սա ի՞նչ է նշանակում, որ այդ հակասությունն է, ի՞նչ է տեղի ունենում եւ կա ճեղք հանրապետականի մեջ։ Ուրեմն տեսեք, երբ կուսակցությունը բոլոր հարցերում քվեարկում է եւ խոսում է միանման, ապա հասարակության մեջ եւ լրագրողների մոտ հարց է առաջանում։ Տեսեք, ձեզ վերևից ասել եք եւ բոլորը հլո հնազանդ կրկնում եք։ Երբ որևիցե մեկը իր անձնական տեսակետն է արտահայտում, ասում եք, որ ճեղքեր կան։ Նախ, եթե դուք Կարեն Կարապետյանին ընդհանրապես հետեված լինեիք ամբողջ այս տարիների ընթացքում, ինքը միշտ էլ որոշակի շատ հարցերշուրջ ունեցել է իր ուրույն տեսակետները եւ ինքը միշտ էլ արտահայտել է դա, որը կարող է որոշ հարցերում նաեւ տարբերվի ընդհանրական տեսակետներից, ինքը միշտ իր տեսակետը հրապարակային բարձրացան արտահայտել է, եւ ասեմ ձեզ, շատ հարցերում ես որ մի քիչ առաջ քննարկում էին նիստը մեր Գերագույն Մարմնի, այնտեղ եւս լինում է շատ հարցերում տարակարծություն, բայց երբ ընդունվում է, որոշում է դա արդեն, օրինակ իմ պահով եմ ասում, եթե որևից հարցի շուրջ տարակարծիք եմ, ներողություն, մեր կիսավարտեմ, եթե ես տարակարծի եմ եղել այդ հարցի վերաբերյալ, բայց ընդունվել է որոշում, ես հարգում եմ մեծամասնության որոշումը, ահա սա է ընդհանրապես ինչ կա, բայց քվեարկությունը մենք ուրիշ բան ենք տեսնում, պարոն Նիկոյան, ուրիշ բան է դժգոհություն, այնտեղ լրատվամիջոցներին ասել, բայց քվեարկության ժամանակ ասում ենք գոյություն ունի կուսակցական պատասխանատվություն, յուրաքանչյուր մարդել, յուրաքանչյուր անհատել, լինում է պահեր, լինում են որոշումներ, լինում են նախագծեր, որ դառնում է իր համար դա սկզբունքային, եւ ինքը որոշում է տվյալ ձեւով արտահայտել իր սկզբունքայնությունը, դրան նորմալ վերաբերվեք, միայն դա չի, դուք եթե ուշադիր նայեք մեր մեջից, էլի պարբերաբար լինում են որոշ հարցեր, որ պատգամավորը քվեարկում է այլ ձևով, քան խմբակցությունը, դրանք եզակի դեպքեր են։ Ես ունեմ հասկաս չունեմ, որ այս այդ նույն ԳՄ-ն ստում ձեր, եթե որոշվի կամ ձեր լիդերները որոշեն, որ ասեն, այսպես պիտի լինի, այդպես պիտի լինի, մի քիչ զարմանալի է, այդ որոշումը չկա, այդ խոսքը չկա, ազատ են թողել, թե արդեն իզորու չեն, ինչ է կատարվում։ Կարծեք, որ այնտեղ քննարկվում է, թե
ինչպես պետք է քվեարկի ֆրակցիա։ Դա ֆրակցիայի խնդիր է, ասեմ, ոչ թե գումենիստի խնդիրը։ Ես գոնե տեղյակ եմ, որ քվեարկությունից հաստատ բոլորը տեղյակ են։ Ով քվեարկեց, ով չքվեարկեց, ինչու՞ չքվեարկեց։ Ուրեմն նորմալ վերաբերվեք, նորմալ վերաբերվեք, որ հզոր կուսակցություն է, բազմա, այսպես հազարանոց կուսակցություն է, մեծ խմբակցություն է, կայացած մարդիկ են, յուրաքանչյուրը ունի շատ-շատ հարցեր, իր ուրույն տեսակետը, եւ դա եթե որևից է տեղ, որևից է ձևով դրսևորվում է, շատ նորմալ եւ հանգիստ վերաբերվում է դրան։ Ուրիշ ճեղք, ասենք, ճեղք հանրապետական, մեր սա նորմալ process է։ Լավ, բավական երկար ժամանակ մարտի 1-ի հանձնաժողովը ղեկավարեցիք, ծանր աշխատանքեր անշուշտ։ Հիմա հետադարձած կոր նայեմ, ինչ աշխատանքեր, ասենք, եթե Աստված մի արած են նման կարգի բարդ ինչ որ բան կա, համաձայնեք, ընտրության հնարավորություն իդեպ դուք ունեիք թե ոչ։ Անկեղծ ասած, ժամանակներ այնպիսին են, որ կարծեք թե ես հասկացա, որ ուղղակիորեն ես պետք է այդ գործը կատարեմ։ Մտավախություն չունեիք։ Ինչի համար մտա։ Որովհետև այնպիսի բարդ իրավիճակեր։ Հա, հասկանում եմ, որ իհարկե հիմա եթե առաջարկ լինի նմանատիպ հանձնաժողովներ, ես շատ երկար կմտածեմ։ Երկար կմտածեմ, ինչով պետք է զբաղվեմ։ Օրինակի համար իմ իրավական գիտելիքները այն ժամանակ միգուցե այնպիսին չէին, եւ ժամանակները այնպիսին չէր, որ ասեի, որ որևէ պարլամենտական հանձնաժողով իրավասու չի եւ չի կարող ոչ միայն մասնագիտորեն, այլեւ սահմանադրորեն իրավունք ունի այլ պետական մարմնի գործառույթ իրականացնել։ Այսինքն խախտում է։ Այսինքն քննչական ֆունկցիա չի կարող իրականացնել եւ բնականաբար չկարողացան իրականացնել։ Որևէ մեկը չի հասկանում, պարոն Նիկոյան։ Ես չգիտեմ։ Այսինքն դրել էին մի գործառույթ, որի սկզբանը հակաօրինական էր։ Դրվել էր մի գործառույթ, որը ի սկզբանե պարլամենտական որևէ հանձնաժողով դա չէր կարող իրականություն դարձնել։ Մեծ հաշվ անդրագետ որոշում։ Տեսեք, խնդիրը չէ, խնդիրը հետևյալն էր, որ պետք է պարլամենտական հանձնաժողովը դիմեր նախաքննական մարմնին, դիմեր դատախազությանը, հուշեր ինչ պետք անել, նրանցից վերցներ տվյալները, վերլուծություն աներ, եզրակացություն աներ եւ ըստ դրա կամ պարտադրեր կամ չգիտեմ ինչ աներ, որպեսզի գտնեին կոնկրետ ում գործողությունների արդյունքով է մահ պատճառվել, հասկանում եք։ Բայց եթե նախաքննող մարմինը ունեն այդ փաստերը, որը տալիս է մեզ, այն ինքը դա կասի, ինչ է տալիս է մեզ։ Ինչ որ մի հատ բան կա, կարող ենք ասել, հասարակությանը հանդարտ տեսնելու մեր մասնելը, տեսեք ինչ տեղ ունեցավ։ Կար փաստահավաքում, որը պրոֆեսիոնալներ էին, մասնակիցներ, բայց իհարկե նրանք էլ չունեին այդ քննչական մարմինի լիազորությունները, բայց նրանք տեսակետներ հնչեցրեցին, մասնավոր զեկույցներ, այդ իսկ պատճառով ինչ արեց մեր հանձնաժողովը։ Որոշում կայացրեցինք, որ մանվան հանգամանքների դեպքում նրանց տեսակետները վերցնել եւ ուղղակիորեն տեղադրել մեր զեկույցի մեջ, դիմել պետական մարմիներին, այդ զեկույցը ուղարկելու մեն, ասենք, այդ զեկույցը վերաբերյալ փաստավականպի ձեր տեսակետները, նրանք էլ են տեսակետները արտադրել եւ երկուսը տեղադրել են զեկույցի մեջ, իմ հանձնաժողովի զեկույցի մեջ, ու թողել են սերունդերին, մասնագետներին։ Է մեծ հաշվով, այսինքն այդ կառույցի իր գործներ անում, նա այդ գործներ անում, այնտեղ ձեր ֆունկցիան ի՞նչ է, ընդհանրապես բերել իմի բերել, ասել դրա համար, որպեսզի հասկանա ֆունկցիան, չէ՞, պետք է այդ զեկույցը կարդալ։ Լավ, հիմա նշանը հենց չեն կարդում ու սկսում են գնահատականներ տալ, այդպես խոսքը ասել։ Հետո ասաց, որ մարտի 1-ի հետ կապված արխիվ ենք հավաք։ Անժելա, բայց ինչ է հանգարց այսօր հիշե մարտի 1-ի։ Որովհետև դատախազությունը ինչու է հիշել, ես դրա համար ես հիշեցի, դատախազությունը ինչու է հիշել։ Հիմա տեսեք, Կոստանյանը որոշել է, դատախազը որոշել է, որ առանձին քննություն Ես ուրախ եմ, որ դատախազությունը ցանկություն ունի դադարեցնել քննարկման։ Բայց իրավասությունը շուտ։ Ես չգիտեմ, դիմեք նրանց։ Հարցը ստամ, անվստահություն կա մասնագետներին։ Հիմա տեսեք, երկու կոնկրետ մարմիններ ամբողջական Սահմանադրորեն լիազորված մարմին է դատախազությունը։ Հարցը ճիշտ է, պարոն Նիկոյան։ Երկու կոնկրետ մարմիններ իրենց բոլոր լիազորությունների սահմաններում ուսումնասիրել են, ներկայացրել են, դուք էլ ամբողջը ձեր զեկույցում ներկայացրել եք։ Այսինքն կա այստեղ կա անվստահություն, թերացում, նորից ուշադրություն սևեռել ես հարցի վրա, ինչու՞։ Հարցը առաջ գալու դուք պետք է հետևեք ինչի տեղը ունենում։ Ինչ, ասեք։ Դուք հետագա գործողությունները դա հնչեցվել է նրա համար, որ դատախազությունը կոնկրետ քայլեր անում այդ ուղղությամբ, հա, դա նշանակում է, որ կամ փաստեր, դատախազությունը գտնում է, որ այստեղ քննչական մարմինները թերեր կատարել,
եւ ինքը գտնում է, որ այստեղ կա լրացուցիչ, քնելու եւ ճշմարտությունը վերանելու եւ այլն։ Եվ դատախազությունը ես չգիտեմ, ես ենթադրում եմ։ Դատախազությունը դրա հնարավորությունը եւ իրավասությունը ունի։ Եթե դա այդպես չի անում, ապա ես չեմ հասկանում ինչի համար է այդ հայտարարությունը, ես չգիտեմ։ Բայց եթե ներկայացրել եք, դուք երեն ժամանակ զեկույցը կազմել եք, այդպեսի հարցեր ձեր մոտ գոնե առաջ եկել է, թե դուք արդեն ամբողջականն այդ ողջ փաթեթը կազմել ներկայացրել եք։ Նման կարգի հարցեր, որ հիմա դատախազությունը ունի, բաց հարցեր։ Ուրեմն բաց հարցեր հանձնաժողովի ևս, մասնավորապես սպանսան հետ կապված հարցերը, գտել է, որ հանձնաժողովը ի զորուչ եղավ, չկարողացավ եւ դա թողել է եւ առաջարկել է ինչ գործողություններ անել այդ ուղությամբ։ Մենք գտել ենք այդ հարցում, մենք չենք կարողացել սպառիչ պատասխան տալ։ Սա նշանակում է, որ դե դատախազությունը դեռ ավելի շուտ պիտի ստանան անդրադառնալ, եթե դուք հիմա այսպես բան եք ասում։ Եվ այն ժամանակ մենք դա հստակ հասյատերերին, նախաքննական մարմնին, դատախազությանը համարել ենք չլուծված հարցի պատասխանատուն, որ պարտավոր ենք սահմանադրությամբ օրենքներով նախատեսված իրենց լրազորությունը շրջանում այս հարցը տանեն։ Սա պարլամենտական հանձնաժողովի լուծելու խնդիր չէ, կոնկրետ այդ մասը։ Բարձր, այսինքն դեռ ոչ թե այսօր, այլ 3 պիտի դատախազությունը այս հարցի վրա ուշադրություն։ 5 տարի առաջ։ 5 տարի առաջ։ Այն ժամանակներ 4 տարի առաջ, 3 տարի առաջ, ուզում ասել ամբողջ այս ժամանակը հատվածում, դա վերջուվերջո դատախազության եւ քննչական մարմինների խնդիրն է։ Սա ինչ որ բանի միտված է, թե չէ, եթե այսպես հարցեր դեռ այնտեղ հարցեր կային 4 տարի առաջ չեն անդրադարձել այսօր։ Ինձ օրինակ եթե ինչու այսօր։ Անջելա, ինձ էլ է հետաքրքրում ինչու այսօր։ Շատ լավ։ Հիմա տեսեք, եթե մայի հետ կապված քննարկումները, ուզում եի ասել շատ ակտիվ քննարկումներ, բացարձակ ակտիվ քննարկումներ չեն ազգային ժողովում, պետք է ասեք ակտիվ են, թե չէ։ Չափից ավել ակտիվ էին։ Ակտիվ էին։ Չափից ավել, ուրեմն դուք բոլոր ելույթներին չէ։ Հետևել եմ, բայց ընդդիմադիր ավելի մեծ ակտիվություն էր ակնկալվում, որ հիմա թեժ բա, բայց այնտեղ 1 2 3 ընդդիմադիրներ հոգի։ Բավականին ընդդիմադիր ելույթներ եղան, բավականին տեսակետներ, իրարամերժ տեսակետներ արտահայտվեցին։ Ցավոք սրտի նույնիսկ եղան փոխադարձ հանդիմանանքներ, մեղադրանքներ, որ քիչ մնաց մեկ Մյուսինասիայի, ես ազգասեր եմ, եթե ես տեսակետեր եմ, այ դուք այլ տեսակետ եք, ապա դա ազգի ճշնամիներ եք եւ այլ եւ այլ լավ բանը չասած դառնալ։ Ամենը դա մեղադրեցին եւ ասացին մոտավորապես Պուտինի վկաներ, Եհովայի վկաների նման, այնպես ավելի հավանաբար։ Գիտեք ինչ է, խնդիրը հետեւյալի է, այնտեղ կան։ Եվ մի բան, Բարուր Հայրիկյանն էլ անգամ վիրավորանքի ինչ որ սահմանեն ցա, ասես որ Հայրիկյան ուրեմն parlamente ներկայացված է 4 քաղաքական բազմա, այսպես տարբեր ուժեր են ներկայացված, իրարամերժ տեսակետներ ունեցող, հաճախ ոչ հաշտ քաղաքական ուժեր են, հա, դուք բոլորս գիտեք, այնտեղ կա երյակ, այնտեղ կա նաև ընդդիմադիր այլ ուժեր, որոնք միշտ էլ շատ վատ հարաբերությունների մեջ են եղել իշխանության եւ կառավարող ուժի նկատմամբ, կոնկրետ հանրապետականի նկատմամբ, բայց արդյոք տես այս հարցի կապակցությամբ կարծեք դեմ միակարծիկ էին։ Եվ որոշ բացատրեմ, դրա համար եմ ասում։ Եվ դրա համար կային շատ քիչ պատգամավորներ եւ երևի թե արտահայտում էր դա ընդհանուր բնակության տեսակետը, որոնք այլ կարծիք ունեին։ Ես անձամբ հարգում եմ յուրաքանչյուր քաղաքացու կամ պատգամավորի այլ տեսակետը, այլակարծությունը եւ չեմ գտնում, որ նրանք վատն են, որ նրանք ազգի ճշնամի են, ոչ, ես գտնում եմ, որ պետք է հարգել նրանց տեսակետը, բայց ընդհանրական տեսակետը պարլամենտի եւ բոլոր քաղաքական ուժերի այն էր, ինչ այսօր արձանագրվեց։ Բելարուսի նախագահն ասում է, այս կետը այսպես պիտի լինի։ Ղազախստանին ասենք, հստակ բաներ են դնում իրենց երկրից մեկ։ Մենք առանձնապես չենք տեսել, որ ասենք այս հարցում, գիտեք, հայկական շահը, մենք բոլոր այն խնդիրները, որ մեզ հետաքրքրում է, մենք այդ խնդիրները աշխատանքային կարգով լուծել ենք։ Մեր տնտեսության համար, մեր պետության համար բոլոր խնդիրները մենք լուծել ենք։ Եվ մեր նախագահը հանձնվել է, գներ շուտ է հանձնվել։ Ներողություն, սխալ են ասում։ Մեր նախագահը ճիշտ չի, որ Լուկաշենկոյի կամ Նազարբայևի յուրաքանչյուր հարցին այսպես անմիջապես եւ կոշտ արձագանքի։ Մենք խնդիր ունենք մտնել այդ միությունը։ Միջև մտնելը, պարոն Նիկոյան, փաստաթուղթ է, կետ է, ամեն ինչ կախված է, չգիտեմ, հազարումի հարցեր կամ մանրուկներ կա։ Այսինքն մենք ուզում ենք ասել շատ ավելի խելոք ու համեստ ենք, ասել Բելարուսի եւ Ղազախստանի։ Մեր խնդիրը հարցեր լուծելն է։ Մեր խնդիրը հարցեր լուծելն է։ Մենք մեր հարցերը լուծում ենք աշխատանքային կարգով։ Մեր երկիրը չունի ոչ Ղազախստանի
Ղազախստանի հզորությունը ոչ ունի Բելարուսի հզորությունը։ Ուրեմն հանձնվել ենք էլի ասում։ Ոչ, Անժելա, դու լավ չես պատկերացնում երևի խոսքը ինչի մասին է։ Խոսքը նրա մասին է, նրանք նախաձեռնող են, նրանք հիմնադիր են։ Դու պետք է միանաս այդ միությանը, եւ պետք է երեքի համաձայնությունը, եւ եթե դու փորձես լեզվով բանավեճի մեջ մտնել, դա նշանակում է դու չեզոք ասում ես կանձակումը, որ պետք է մտնես այդ։ Մենք հավասար պայմաններում կլոր սեղանի շուրջ ամեն մեկս մեր ձայնով, մեր երկու անդամներով գնալու ենք եւ նստելու ենք քննարկի։ Հիմա պարզվեց, որ իրենք երեքով Անժելա, երեք լավ չեք հետևել։ Որ մենք հավասար պայմաններում չենք, կամ եթե հետևել եք, ուշադիր չեք հետևել։ Հավասար պայմաններում չեք դինել։ Ուշադիր չեք հետևել եւ որ այլ եթե դուք ուշադիր հետևասել, դուք իմանայիք, որ նրանք նախաձեռնել են, նրանք հիմնադիրներ են, հիմնադիրներ են։ Պուտինն ասես նախաձեռնել է Բելարուսի նախագահը։ Որից հետո նրանք հիմնադիրներ են, Անժելա, մենք հիմնադիր չենք, մենք պետք է միանանք այդ միությունը, հիմնադրված միությանը մենք պետք է միանանք, իսկ նրան միանալու համար պետք է նրանց համաձայնությունը, դա նույն է, որ մենք դարձանք միության անդամ, հինգերորդը, Անժելա, ինչ պայմաններ կդնեն, Անժելա, եթե հինգերորդը գա միանալու միությանը, արդեն Հայաստանը կարող է ասել ոչ կամ այո, ինչ մեզ հետաքրքրում է մեր տնտեսության համար, մեր տնտեսության զարգացման համար, մեր շուկայի գնողանգության համար, ամեն ինչ համար, բոլոր այդ խնդիրները լուծված են, երբ ասում են, որ մենք ունենք այսքան հարուրներով, ասում ենք կան բացառություններ, դա նշում է Հայաստանի Հանրապետությունը 700 ապրանքատեսակի համար բացառություններ է սահմանել, որ ինքը կարող է գործել այլ մաքսային տարիֆներով, քան այնտեղը։ Դուք առաջին մարդն եք իշխանության, ասենք բոլոր խնդիրները լուծված են, բոլորն էլ ասում են, հիմա դեռ լուծում ենք, քննարկում ենք, փորձում ենք, պետք է կարողանանք, այսքան այդպես հանգիստ ո՞նց եք ասում լուծված է։ Գիտեմ 700 ապրանքատեսակ լուծված են, մնում է մեզ լուծելու, դուք ուղղակիորեն, ես հասկանում եմ, որպես լրագրող ինչ եք ուզում ասել, բայց ես ասում եմ, որ այդ խնդիրները լուծված են, մեզ մնում այս ընթացակարգերը անցնենք, նորից եմ ասում, դա դրախտ չի մեր համար, եւ մոր բոլոր հարցերը այն չէ, որ այնտեղ լուծվում են, դա հնարավորություն է, որ մենք կարող ենք մեր խնդիրները փորձել այդ համակարգում լուծել, դա հնարավորություն է դաշտը։ Այս Ռուսաստանն էլ հայտնվել է այս վիճակում, այո, այո, եւ այդ ամեն ինչը իմանալով հանդերձ, եւ եթե մենք չգնանք այն ճանապարհով, հիմա մենք գնում ենք, մենք կունենանք շատ ավելի մեծ խնդիրներ։ Առաջինը, ես ձեզ ասեմ, ինչ-ինչն է հետաքրքրում այս մաքսիմալության մեջ մտնելու ընթացակարգում։ Առաջինը չկորցնել։ Հիմա շատերը կզանանք, ասեն, ես ինչ եք ասում, ինչ նշանակում չկորցնել։ Այո, ես ասում եմ, առաջինը չկորցնել, այն ինչ ունես, դա նշանակում է անվտանգության համակարգը, մեկ, քաղաքական համակարգը, տնտեսական համակարգը, եւ այդ բոլորը միասին չկորցնել, եւ երկրորդը դրանից հետո փորձել այս ստեղծված հնարավորությունը ընձեռնել։ Այո, եւ ձեր դատողներն էլ ասում են, որ դու եթե վելուցեք, հասկանաք այն աշխարհակ քաղաքական process-ները, որտեղ են ունենում մեր շուրջը, աշխարհի նոր կարծեք թե վերաբաժանման նոր քաղաքակարգեր հաստատելու խառը ժամանակահատված, եւ դա տեղի ունի մեր շուրջը, մեր գործընկերը այո ներքաշված է երկարատև եւ ծանր խնդիրների մեջ, խնդիրը այն է, որ մենք այդ իսկ համակարգում գտնում ենք, որ անհրաժեշտ է այդ մասնակցությունը մեր անդամակցությունը։ Ձեր դատողներն ասում են հիմա, իշխանությունը ասում է անվտանգության հարց, տնտեսական, քաղաքական, այս իշխանությունը երկիրը քաշել է կոռուպցիոն, քաղաքական, տնտեսական այնպիսի ռիսկերի տակ է քաշել, որ հիմա ստիպված է իհարկե այսպես պատրաստական գնալ այս կարգին միություն, որը հետադիմական է։ Եթե որևից է մեկը կարող էր ինձ ասել այլ ընտրակը այս պահին, այս իրավիճակում, ոչ ասել, այ եթե 10 տարի առաջ, 15 տարի առաջ, ես գիտեմ, մենք չունենք, ես գիտեմ, եթե որից է մեկը մեզ ասել, մեր անվտանգությունը, որ համակարգում ենք մենք փորձում մեր ժողովրդի համար, առաջի խնդիրը մեր համար, մեր ժողովրդի, մեր պետության եւ Լեռնային Ղարաբաղի ազգային անվտանգության խնդիրն է, եթե որից է մեկը ասել այս պահին, մենք որտեղ կարող ենք լուծել, որ համակարգում, ես համաձայնվում եմ, երբ կանգնում ասում ենք ազգային անվտանգության այս հարցը, բայց դրա տակ ազգային անվտանգության մի շարք հարցեր, այսպես ձերքի արանքով ենք նայում, ասենք նույն արտագաղթն է, նույն թալանն է, նույն կոռուպցիան է, չգիտեմ ինչ, եւ անդադեմ ենք
կարևոր ազգային անվտանգությանը, վաղը կարող է այս անվտանգության հարցը չլինի։ Ավարտեցիք, Անժելա։ Ուրեմն այս բոլոր գործընթացները, որ նախաձեռնված է, նաև դրա համար է, որ աղդակարգը կասեցվի, որտեղ ինչու է համար են մարդիկ արդակարտում, հիմնականը սոցիալական խնդիրները, աշխատատեղիները։ Մենք մասնակցում ենք մի համակարգի, որտեղ մեկ շնչի ընկնող հնան 3 անգամ մեզանից ավել է։ Միանշանակ չէ, որ մենք ասում ենք գնում ենք այդ անվտանգության հետ կապված կոռուպցիոն ռիսկեր ենք ասում, նույն բոլորն են ընդունում, այս Ռուսաստանում էլ այդ նույն կոռուպցիոն ռիսկերի մեջ։ Ձեր ասածը այս մեկ հարցում ընդունում եմ, որ այնչի որ մենք գնում ենք դրախտ, ես դա ընդունում եմ եւ համաձայնում եմ ձեզ հետ։ Այն չի, որ 100%-անոց ամեն ինչի երաշխի կա այնտեղ։ Ես դրան չեմ հավատում, անձամբ։ Ուղղակի ռիսկերը, Կան ռիսկեր, Անժելա։ Իհարկե կան ռիսկեր, ինչքան ասեք ռիսկեր կան։ Դուք ինչքան գիտեք ու թվարկեցիք, ես կարող եմ նույնիսկ ավելացնել։ Բայց խնդիրը նրանում է, որ միևնույն է, այն բոլոր թվարկված խնդիրները մենք կարող ենք այդ համակարգում փորձել լուծել։ Եվրոպան մեզ չխոստացավ տալ այն, ինչ մենք սպասում էինք, ինչ մենք անցկալում ենք, մեզ անհրաժեշտ էր ազգային անվտանգության երաշխիքներ։ Եվրոպան մեզ ինչ էր տալիս, շատ լավ էր, մենք ձգտում ենք, Եվրոպան առաջարկում էր մեր հետևալը, հնարավորություն շփվել, մերձենալ, մոտենալ այս քաղաքակրթությանը, դա շատ լավ բան է, դա քաղաքակրթությունը, քրիստոնական արժեքների վրա հիմնված քաղաքակրթությունը, որին մենք ձգտում ենք, և մենք պետք է շարունակենք ձգտել, բայց այս պահին, անցած վայրկյանին, այս վայրկյան և հաջորդ վայրկյանին մեզ համար շատ կարևոր է ազգային անվտանգությունը։ Իսկ այդ խնդիրը մենք կարող ենք ցավոք սրտել լուծել միայն ես համակարգում։ Նույնիսկ կգրեմ այդ նույն ազգային անվտանգության տակ, ուրիշ շատ կետերում ազգային անվտանգության շատ հարցերում այսքան տարիների ընթացքում չբերեինք, հասցնեինք այն կետի, ինչը որ ենք, միայն չասեք, թե դա էլ է պայմանավորված Եվրոպայով կամ չգիտեմ ինչով։ Անժելա, ես ասեմ, որ այնինչ մեր երկրում տեղի ունեցել այս տարիների ընթացքում, այն չէ, որ բոլորի հետ ես համաձայն եմ, համակարծիք եմ ողջունում եմ։ Լավ, Պարոն Հարիկյանը շատ կոպիտ արտահայտվեց, ասելով, որ ով ստորագրի ստրան ժառանգները մոտավորապես էշի քուրակներ են, ինչ են, այսպիսի բաներ ասեց, ուզում եք արձագանքել, թե թողնենք ես։ Բայց ցածրակապես կարծում եմ իրեն արձագանքել են և բան չի, ես յուրաքանչյուր մարդու իրավունքը, իր անձնական տեսակետը հայտնելու ես հարգում եմ, և եթե ժողովրդավար է Պարոն Հարիկյանը եւ ունի իր տեսակետները բարձրաձայն արտահայտում է, դա էլ համարգում, բայց փորձի պիտակավոր է եւ այլ, ինքը պատասխանը ստացավ, որովհետեւ ինքը իջավ, քննարկումը իջացրեց այն մագարտակի, որ այնտեղից ստացավ իր համապատասխան պատասխանը։ Վերջին հարցը, ինչ կերպ ընդանում հանրապետականի ներսում սերնդափոխությունը եւ ինչպես են իրենց զգում ավակ սերնդի հանրապետականները, այսինքն նրանք, որ հիմա գիտե որ այդքան հեշտ չտարակ դուք Տիգրան Թորոսյանի հեռանալը, համենայն դեպս միակներ կարծես թե որ երբ որ ասեցին էսպես պիտի լինի, դուք հիմա ինձ ասում եք ԳՄՆ-ի ժամանակ քննարկում է եւ այլ, գուցե քննարկվում է, բայց մեծ հաշվով թե ինչ որոշումն է կայացվում, ոնց որ թե պարզ է, ինքը քչերից էր, որ ասես չէ, այդպես չպիտի լինի եւ հեռացավ, մնացած արդեն խելոք։ Կար խնդիր, ենթադրենք կամ մոտեցում կա որոշում, որ ենթադրենք կուսակցությունը, կուսակցության ղեկավարը առաջարկել է ձեզ այս պաշտոնը, հիմա ինչ-ինչ խնդիրներից ելնելով այլ մոտեցում կա, արդյոք դա նշանակում է, որ պետք է թողնել եւ դա պետք է թողնել կուսակցության փոխնախագահի պաշտոնը, կուսակցության փոխնախագահի պաշտոնը եւ այլ առաջարկներ, եթե կային կամ չկային նրանցից հրաժար եւ կուսակցությունից եւ ամեն ինչից։ Հիմա հանրապետական այստեղ կա երկու մոտեցում, ինչ է օրինակի համար, այսինքն երկու կոմիտեի հասկանալի, տեսեք, այսպես ասեմ, ես ինչ է թողնեի կուսակցությունից դուրս գայ կամ նեղացած վարկագից բանը, թե ինչու ինձ հնարավորություն չտրվեց շարունակել, իսկ ով ասեց, որ ազգային ժողովի նախագահի աթոռը ստեղծվել է իմ համար, իհարկե ոչ։ Հիմա կա տեսակետ, որ հանրապետականը հիշեցնում է կոմունիստական կուսակցությունը, երիտասարդները, ավակները իրականում այդ իմիտացիա է, որ իբրև թե կարծիքներ կան, չգիտեմ ինչ կա, ինչ ձեզ դա մտահոգում է, թե հանրապետականը առողջ արագ Եթե դուք ինձ ասեք, ովքեր են ծերերը, ովքեր են երիտասարդները, եւ ինձ դուք որտեղ եք տեսնում։ Չէ, ես հարց այդպես չդրեցի, ես ասացի հիշեցնում եմ կոմունիստական կուսակցությունը։ Ես չէի ուզենա, որ դուք համեմատեիք, բացարձակապես չէի ուզենա, որևից է արվեստներ կա, կապ չունի։ Ովքեր են եղել, թիմը, ումով մարդիկ ինչի համար են պայքարել։ Ես համաձայն եմ ձեր հետ, դուք իմ այսպես ցավոտ կետին եք մոտենում, որտեղ ես իմ կենսագրությամբ,
համարվում եմ այն սերնդից, որ միջին սերունդն եմ ես եղել։ Իհարկե, պարբերաբար մեզ հիշեցնում եմ, որ դուք ձեր ակունքների մասին չեք հիշում, դուք չեք խոսում ձեր ակունքների մասին, ոմանք էլ ասում են լավավոր չեք խոսում ձեր ակունքների մասին, որովհետև դուք հեռացել եք ձեր ակունքներից, բազմաթիվ անգամ քննադատում են մեզ, ես դա լսում եմ, որոշ հարցերում ես ինքս էլ իմ մեջ այդ պատկերացումները, մոտեցումները ունեմ, բայց պետք է ռեալիստ լինել, այն ժամանակ կուսակցությունը գործել էր, ենթադրենք այնպիսի պայմաններում, որի նպատակներ իր ձեր և ցանկություններ ուներ, հաճախ դա միշտ չէ, որ դա եղել է իրատեսական, քաղաքական ռոմանտիզմը, քաղաքական ռոմանտիզմը և իդեալիզմը, հա, եղել է, հիմա էլ ես որպես ռոմանտիկ, հա, հիմա տեսեք, հիմա շատ ավելի պրագմատիզմի ժամանակներ են եւ պետության մեջ եւ շատ բնական է ու դա լավ է, որ դա այդպես է։ Իշխանության եկած ուժերի մեջ սրիկաները միշտ Անժելա, իմ մոտ ինչա, իշխանության եւ պետության մեջ եւ մանավանդ իշխանության որակի, վարվելակերպի, աշխատանքի ոճի նկատմամբ կա իդեալիստական պատկերացումներ ցավոք սրտի կամ բարեբախտաբար, որը կարող է ինձ հաճախ խանգարում է, որպեսզի ես կարողանամ գործող պայմաններում, ասենք, հստակ դիրքորոշումներ արտադրել։ Իշխանությունը մի հարկ ունի, որ իրեն է ձգում իր սրիկաների։ Դուք ձեզ ինչպես է հաջողում, թե ոչ էլ փորձում եք դրա դեմ։ Գիտեք, շատ կարևոր է։ Ինչ ձեզ էսպես վարճացրեց։ Չէ, ուղղակի ուղղակիորեն շատ շատ էսպես։ Բանը, հա, դիպուկ երասրիկաներին հիշեցիք։ Դիպուկ, որովհետև յուրաքանչյուր իշխանություն այդ վտանգը պետք է որ զգա, ունենա, որ դա այդպես է, հիշենք նախորդ, հիշենք ամբողջ աշխարհի, ամբողջ աշխարհի փորձը։ Ես ուզում եմ սրիկաներին հիշեցիք, թե ու հիշեցիք։ Լավ, ես լավ նոտայի վրա ավարտենք, հա։ Լավ նոտայի դա գտնում եք, որ ուղղակիորեն գիտեք, բավականին հեշտ է կողքից նայել եւ քննադատել։ Լավ է, մեկ-մեկ ուզում եմ ես էլ կողքից նայել ու քննադատեմ, բայց երբ որոշ պրոցեսների մեջ ես զգում եմ բոլոր այն խնդիրները, որ կան, այն խնդիրները կան, եւ միչ չէ, որ բոլորը կարողանում է իշխանությունը, բարձրագույն իշխանությունը հասարակությանը հրապարակային տեղեկացնել խնդիրների մասին, դա իշ բավականին շատ են, մեր պետությունը այժմ գտնվում է բավականին բարդ վիճակում եւ հաճախ իշխանությունը ստիպված է եւ կա այդպիսի պայմաններին է գործում շատ բարդ խնդիրներ լուծել։ Ես հիմա միայն կարող եմ ասել, ես կուզենայի, որ եւ ընդդիմությունը, եւ մամուլը, եւ հասարակությունը գոնե այս վճռական պայերին, ոչ թե լինել իշխանության կողքին, փոքրինչ օժանդագեր, փոքրինչ օժանդագեր ազգային խնդիրներով։ Գոնե այդ հարցում մեր ժողովրդին ոչ պետք է հուշել, ոչ դիտողությունը, որովհետեւ ամենավտանգավոր պահերին այնպիսի զգոնություն ու սթափություն է դրսևորում մեր ժողովուրդը, որ պետք է իսկ ինչ մնում է իշխանության, մենք ժողովուրդ օգոստոսյան դեպքերի ժամանակ եւ վերջին դեպքերը, ասենք ինչի մասին ծույց տվեց, դա հինավուրց քաղաքակիրթ եւ պետական ազգային մտածում ունեցող ժողովրդի վարկագից։ Այո, ես մնում եմ միայն ասել, որ իշխանությունը շատ ծանր բեռ է, սիրելի ժողովուրդ, եկեք թողնենք թե այդ ծանր բեռը հանրապետականը տանի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեր բարի մաղթանքների եւ բարի ցանկությունների համար։ Հուսով եմ, որ եկող հնդրությունների ժամանակ դու նույն միտքը կկրկնեք։ Անպայման, բա ծանր բեռ է, ոնց որ դուք ասեցիք, շնորհակալ եմ։